Բարև ձեզ։ MasterClass Ակադեմիան ներկայացնում է խնդիր, որը լուծվում է and, or և if ֆունկցիաների միջոցով։ Ենթադրենք ունենք խանութի տվյալներ, հաճախորդներ, նրանց գնումների քանակը և միջին ընդհանուր վճարը դրամով։ Խանութը պետք է որոշի, թե իր հաճախորդներից որոնք են համարվում պրեմիում, նրանց նվեր քարտ կամ զեղչի քարտ տալու նպատակով։ Ձևակերպենք խնդրի երկու տարբերակ։ Հաճախորդը համարվում է պրեմիում առաջի տարբերակով, եթե նրա գնումների քանակը մեծ է 15-ից, այսինքն B սյունը մեծ է 15-ից և միաժամանակ նրա միջին ընդհանուր վճարը գերազանցում է 1 միլիոն դրամը։ C սյունը մեծ է 1 միլիոն դրամից։ Ձևակերպենք այն and ֆունկցիայի միջոցով։ Հավասար է and, փակագիծը բաց, B4-ը կամ գնումների քանակը մեծ է 15-ից և միջին ընդհանուր վճարը միաժամանակ մեծ է 1 միլիոն դրամից։ Փակագիծը փակենք։ Ուրեմն and ֆունկցիան վերադարձնում է true, եթե արգումենտներից բոլորը ճիշտ են, և false, եթե գոնե մեկը ճիշտ չէ։ Տարածենք այն բոլոր հաճախորդների վրա։ Խնդրեմ։ Առաջինը բերել է false, որովհետև երկուսը ճիշտ չեն։ Երկրորդը բերելու է true, որովհետև երկուսն էլ ճիշտ են։ Եվ 16-ն է մեծ 15-ից և 1.400.000-ն է մեծ 1 միլիոնից։ Այնինչ հաճախորդ 4-ին բերել է false, որովհետև նրա միայն մեկ արգումենտն է համարվում ճիշտ։ Խնդրի երկրորդ տարբերակով հաճախորդը համարվում է պրեմիում, եթե նրա գնումների քանակը մեծ է 15-ից կամ նրա միջին ընդհանուր վճարը մեծ է 1 միլիոն դրամից։ Այն ձևակերպենք or ֆունկցիայի միջոցով։ Հավասար է or, գնումների քանակը մեծ է 15-ից և միջին ընդհանուր վճարը մեծ 1 միլիոն դրամից։ Այստեղ or-ը վերադարձնում է true, եթե արգումենտներից գոնե մեկը ճիշտ է, և false, եթե ոչ մեկը ճիշտ չէ։ Հիմա կհամոզվենք։ Օրինակ հաճախորդ 4-րդի դեպքում, տեսեք, and-ը false է վերադարձրել, իսկ or-ը true է վերադարձրել, ինչու, որովհետև նրա արգումենտներից գոնե մեկը ճիշտ է համարել։ Հիմա տեսնենք, թե այս հաճախորդներից որոնք են պրեմիում համարվում if ֆունկցիայի միջոցով։ Առաջին տարբերակով հավասար է if, եթե D4-ը հավասար է true, ապա վերադարձրու պրեմիում բառը։ Եթե ոչ, ապա դատարկ վերադարձրու։ Ըստ առաջին տարբերակի 4 պրեմիում հաճախորդ ունենք։ Ըստ երկրորդ տարբերակի հավասար է if E4-ը պետք է հավասար լինի true, որի դեպքում բանաձևը պետք է վերադարձնի պրեմիում բառը, հակառակ դեպքում ոչինչ չբերի։ Երկրորդ տարբերակով մենք ավելի շատ պրեմիում հաճախորդներ ունենք, քան առաջին տարբերակով։ Խնդրեմ այսքանը, շնորհակալություն։